شنارد آفتو بارنا جنبارون تونه تیک مجرا بره میکنی هفتری شو جنگ خوصه رو بارنا جنبیان ایچ بس کی دک سونی که همه یاد دره نشار نکمه نمونت گالا کیتا سونه تینه این نگاه من پیدا کنم نشار نکمه شاد دره سابورا کمه ور ایس که پرسوم گرزو چخانو تونه کاتاره یک پر دوادو تلاگیر ایلی سونی که هفتو تو تشنامو ور نه تر دیدار کم ایس ماسو Առաջին հերթին ասեմ, որ Սյունիքի, ես Սյունիքի չեմ, Սյունիքում չեմ ապրել, բայց Սյունիքը Հայաստանի մաս կգազմի և իմ համար լինի Սյունիք, թե ովև է մի անգույն Հայաստանում մեր անպաժան մարմնի մասն է։ Առաջին հերթին ես կուզենայի դենայի ծերտակալված դղաների, ոնց ասեմ, ասկագաններից, ընդանեկան բարականներից, միջև իրենց ծնված օրվանից, միջև այս տարիքին հասել են, փանդարկվել են, իրենց շրջապատը, ընկերական շրջապատը, ոտքի կանգնեին նախ։ Երբ իրենց հարազատները և ընկերական միջավայրը ոտքի չի կանգնում, ինքնին մի հատ ես աղետալի եմ մսկում այդ հարցը։ Առաջինը ամենամոտիկ մարդիկ, ասկական ընկերներ, բարեկամներ, ուսանողական ընկերներ, բանակի ընկերներ, գործ ընկերներ, իրանք ոտքի պետք է կանգնեն։ Երբ որ չկա այդ շարժումը, ինքնին արդեն նսեմացնում են այս ամբողջ խնդիրը։ Այս ամբողջ խնդիրը, այս ամբողջ քաղաքական հալածանքը թուլացնում են։ Առաջին հերթին ամենամոտիկները ոտքի պետք է կանգնեն։ Հետո նոր գոչելնի կողքից ազգովի միանանք իրանց։ Ինչ ասեմ։ Իսկ Սյունիքն է, Սյունիքը պիտի դա, Սյունիքը պիտի դառնա։ Նիկոլ Փաշինյանի 3 տարի է, 3.5 տարի է ես խոսում եմ, որ այդ մարդը կորզակալ է։ Այդ մարդը արևմուտքի, մութ ուժերի ու 1001 տեսակ գաղտնի գազմագերբությունների անունները դալ չեմ ուզում, ով ու միտք են գանցնի էդ էլ մեջը։ Այս մարդը եկել է մեր հայրենիքը ղեկավարի, որպեսի մեր երկիրը հանցնի, թուլացնի, հողեր հանցնի, արևմուտքի երազանքը գադարի, արևմուտքի երազանքը ո՞րն է։ Թուրքիա, Ամերիկա նույն մեր մարդիկն են, որ բայկարում են Հայաստանի ու հայ ազգի թեմ։ Թուրքիան, Ամերիկան 100 տարի է Սևրի Թաշնակիրը քամագին դատարած վրան նստած է։ Թուրքիան հայոց ցեղասպանությունը չի ճանաչում։ Թուրքերն ու ամերկացիների երազանքն է Հայաստանի, ըլնի Նիկոլ Փաշինյան, թե նախկին իշխանություններ միշտ փորձել են, համոզել են և հայ-թուրքական հարաբերությունների ընդմեջ են, փորձել են Սերժ Սարգսյանի ժամանակ հայ-թուրքական Նալբանդյան կնած բանը Քլինտոնը բոնջիկ-բոնջիկ էր անում այս դեպի Նալբանդյանին, նրա խոսել էր ամերկացին ու թուրքի իրար հետ իրենց նպատակին հասել էին, ճիշտ է, մեր սահմանակցական դատարանը էդի մերժեց, հայ-ազգը ոտքի կանգնեց, դեմ կանգնեց։ Ներողություն, ես հայ-թուրքականի մասին հիմա չեմ խոսում, բայց հայ-թուրքականի ընդմեջ են նույնիսկ, փորձեցին թուրքերը, ամերկացիները հայ ազգին նսեմացնել, զունգի բերել, Ամերիկայի, Թուրքիայի ուզածը էդա, որ մենք ճանաչենք իրենց հողային ամբողջականությունը, Թուրքիայի հողային ամբողջականություն, որ ճանաչենք, Էրդողանը զունգի, մեծ ծաղկե բսակով, զունգից մեծ ծաղկե բսակով, ձիզերնագապեր ծաղի գել գտնը, մի ադես Սուդից Գոգորտիլոսի լաստ գտա։ Թուրքերը կգան Հայաստանում, մի քանի միլիարդ դոլար կտապեն, յանընտի հայերի դոպտում են, իսկ մենք արդեն թուրքերի հողային ամբողջականությունը ճանաչելով դապանակար գտնենք մեր արևմտյան Հայաստանի վրա, սա ամերկացիների ու թուրքերի ուզածն է։ Սա իրանց ուզածն է, դապանակար գտնենք, կվերջանա հողային բան, Սևրի Թաշնակիր, կբրձնի։ Այդ Թուրքիան ինչի պատասխանատու է հայերի անտեղ։ Հա, լավ գասի, մի անդեր պան են գարել, սխալ են գարել, ցեղասպանություն ենք գործել։ Մի քանի միլիարդով Հայաստանում գործել գտնեն բիզնեսը, ոնց որ այսօր վրացիները իրենց սերքը կլխին են խփում, ամբողջ թուրքերը Վրաստանը դիրաբեդեցին, այդ վրացիներն էլ իրանց Էշուտինից արդեն նոր են արթնանում, որ սխալ են գործել,
ցերկենին կլխնին խփում են նույն բանը մեր հետ կկադարվի կկան հողեր կկնեն շենքեր կկնեն հողադարածքներ բիզնեսներ մեր դնդեսության մեջ ասեցիք կդառնան Հայաստանը կդառնա բանի բանալի գախի ինչ կասեն Պորտուգալի ֆինանսերեն բանալի գախելու Ալիևի հայտարարությունները, ա, Ալիևի հայտարարությունները, իրա Ալիևին այսպես թագած գծերի մեջ իրա ցավել դան հոխտոց ծղա է։ Այդ որ մենք իրեն ձունգի փերել ենք իրա բաբային էլ հետը, իրա նախնիներին էլ հետը։ Այսօր երբ որ մենք ունենք Աբասկային Կորձակալ, Կապուլա, բան, Կապուլե, Կապիտուլան Վարչապետ, Թավաճան, Հողատու, այդ օպրինգ, ես էլ Ադրբեջանցիլն էի, եթե Ադրբեջանցիլն էի, այսօր Ալիևը իմ համար աստված կդառնար, իսկ մեր ժեխերի համար Նիկոլը Քրիստոս է։ Լավ անում, մարդը հաղթել է, փերելած ունգի, Մարդը գանկնում ասում է Փաշինյանը մի քանի օր առաջ ազերբայջանական լուրերի վերնակիրներից մեկը հետ էր որ Փաշինյան թեսլիմ օլդու Փաշինյանը հանձնվեց Ալիևը եւ ազերբայջանցի ժողովուրդը պիտի հասկանա Փաշինյանը ու Փաշինյանները գարան հանձնվել հայ ազգը հայ ժողովուրդը չի հանձնվի Փաշինյանը ասում է հայկական բանակ չկա։ Հայկական բանակը ամեն մեկ ազատադենչ հայի հոգու սրտի մեջ է։ Բանակ չունենք, երբ մենք միջև 94-ի վիրենց հաղթեցինք։ Բանակ չունենալով հանդերձ մենք նորից կհաղթենք։ Ու ես հարց եմ տալիս այսօր Փաշինյանին, Փաշինօղլուին, Լագոտ Արցախը օկուպացված է, թե օկուպացված չէ։ Եվ դու ինչ ես մտածում դրա մասին։ Ժամանակին դու գանկնեցի տրանսգենդերը ազգային ժողովում խոսելուց հետ գանկնե մարդ է տրանսգենդերը, թե մարդ չէ։ Հիմա ես քեզ եմ հարցնում։ Արցախը օկուպացված է, թե օկուպացված չէ։ Քո էշխելքով գիտես թե հայ ժողովուրդը դրա վրա խաչա քաշելու։ Ալիևն էլ հավատում ասում է Փաշինյան թեսլիմ օլդու Փաշինյանը հանձնվավ սպիտակ դրոշակ բարձեց Հա դու կբարձես սպիտակ դրոշակ էլ կբարձես մամայի դրոշակ սպիտակ դրոշակն էլ կբարձես բայց հայ ժողովուրդը չի հանձնվելու դուք ժամանակավոր ավանակներ եք մի քանի երկու օր առաջ Թրկական լուրերի մեջ եմ գարտացել։ Ափսոս մեր հայկական լուրերն ավելի ես թրկական լուրերին եմ այս օրերին հետևում, որովհետև թրկերեն դիրապետում եմ, ինչ որ թրկական լուրերից լսում եմ, 2 3 4 5 օր եկ նոր հայկական ԶԼՄ-ները դրա մասին խոսում են։ Փաշինյանը ուղերձ է ուղարկել Էրդողանին Թուրքիայի ղարավարության, որ մենք պատրաստենք դիվանագիտական գաբեր հաստատելու բարի տրանսիտյուն ունենալու։ Տրադակ օղ ինչ է հասկանում։ Թուրքիան ասում է, միշտ չի ճանաչես, հողային ամբողջականությունս, որ միտքս հանգիստ լինի։ Սևրի Թաշնակիր, Թուրքիայեն հող պահանջ չունես, առաջի պայմանը է դա։ Երկրորդ ասում է, հելետեր դուք Ադրբեջանից է ձեր հարաբերությունները դզեք, իսկ Ադրբեջան ասում է, ջամպապիտ բացեմ այստեղից, ջամպապիտ բացեմ այնտեղից, էս ի՞նչ է։ Զանգեզուր մեր բիզիմ էջտետլերիմիզին Վատանդր մեր նախնիների հայրենիքն է ասում է Ալիևը Զանգեզուրը Երևան բիզիմդիր Հետո Պաշտոնական Երևանը ոչինչ չի Պաշտոնական Երևանը իր ամբողջ պաշտոնով պաշտոնյաներով իր քլուխով Նիկոլով իր ամբողջ վերևից ներքև փուրկով Թուրքիայի կորցակալ է, Ամերիկայի կորցակալ է, մի ժամի հետ եմ ասում, Ամերիկա, Թուրքիա մեր նույն թշնամին է, իրանք ուզում են, Ամերիկան ուզում է Հայաստանի Սովետը փլվելուց հետ, Հայաստանի անկախացումից ի վեր, Սովետը, բանը, Ամերիկան ուզում է, որ Հայաստանը
Թուրքիայի հետ հողային բաց չունենա, Թուրքիան գողքից ճանաչի այո ցեղասպանությունը, Ղարաբաղի հարցը լուծվի իշա ադրբեջանցիներին, ռուսական բազան Հայաստանից հանեն, Հայաստանը այդ ժամանակ արդեն ավտոմատ ինքնաբերաբար Վրաստանը գտնա ՆԱՏՕ-ի անդամ, իսկ Ադրբեջանը իր մեջ եղբոր Թուրքիան ինչպես ՆԱՏՕ-ի այլ գտնա ՆԱՏՕ-ի անդամ, Հայաստանն էլ ուզեց-չուզե գտնա ՆԱՏՕ-ի անդամ, ռուսների ոտքը գոգասից կդրեն, ռուսներն անխելք է, որ 30 տարվա մեջ չկարողացավ Հայաստանին իրա Իսրայելը սարքել, ոնց որ Ամերիկան ունի Իսրայել, ռուսներն անխելք է, մենք էլ ենք անխելք, չկարողացանք դա իրեն հասկացնել և համոզել, որ թարնանք իրա Իսրայելը, Ռուսաստանի Իսրայելը այս տարածաշրջանում, ամեն գրիվ է դա, հայը ով է, մարդիկ մտածում են 3 միլիոն է, այս պզդելի քողի իրենց հերիքա, ինչ Թուրքիա, ինչ ցեղասպանություն, ինչ Սևրի Թաշնաքիր, ինչ Ղարաբաղ, ապրեք էլի, ամերիկացու համար ինչ ազգային ասկացմունք, Ամերիկայում ազգայնականություն չկա, ազգայնականությունից խոսողը, կասեն էսի գիժա, էսի ռասիստա, էսի չգիտեմ ինչա, իրենք ազգ չեն, ազգայնականությունի չեն հասկանա, իրենք ունեն իրենց շահերը, իրենց շահերը, հետա Ռուսաստանին զունգիպել էր, Ռուսաստանին ոտկը գդրեց Կովկասից, ուրեմն առաջին հերթին, հայերը Թուրքիա պետք է մերցա, դեն իրար հետ, հայերը խնդիր չունենան Թուրքիայի հետ, Արցախը լուծվի, Արցախի հարցը իշա Ադրբեջանի, Վրաստանը դառնա ՆԱՏՕ-ի անդամ, Ադրբեջանը դառնա ՆԱՏՕ-ի անդամ, հայերը մատը ծզելով ասի հայ ես էլ եմ ուզում ՆԱՏՕ-ի անդամ դառնալ, ու ռուսների ոտքը կգդրեն էստերից, 30 տարի է մենք անկախացել ենք, ամերկացու ու Թուրքի պլանը է դա, արևմուտքի պլանը, ով որ այսքանը չի հասկանում, էշի մեկնա, կամ ինք իրան էշի դեղտրել է, ուրիշ քաղաքականություն է խոսում, անուններ դալ չեմ ուզում, որ 30 տարվա մեջ հայտնի մարդիկ են ու չհասկացող մարդիկ ծափահարում են իրանց, էշ խոսում են հակառուսական, էշ խոսում են պրոամերիկյան, դու ամերիկան երբ մեր բարեկամը եղավ, մի հատ ամերկացու զինվորի անուն տվեք, որ վերջին մի քանի 100 տարի ամերիկայի անկախությունից ի վեր հայ ազգի համար զոհվել է, Արարատ Միրզոյանը ով է, Արարատ Միրզոյանին փերողը Նիկոլը չէ, Նիկոլին փերողը ով է, մեր թշնամիները չեն փերել, իրան էլ տվել է միակ զինվոր, Արարատ Միրզոյանը, Նիկոլ Փաշինյանը գլխավոր հրամանատար, արևմուտքի գործակալ, Արարատ Միրզոյանը իրա զինվորն է, ասկարն է, ասկարը, յանի ինչ Արարատ Միրզոյանը նստեմ, ինքը ինչ դարավ, միջև 18 տվական, մի գատիլ արուն քրդին հայ ազգի համար թափել, ինչ գործը վերա, ինքը ով է, այդ ինչ տեսակ ոչխար է, որ նստեմ իրա մասին խոսեմ, գլխից կսկսի, փուրկի նման, Նիկոլը գործակալ, Թուրքի մութ ուժերի, ինքներ իրան ասկարդ է, իրան օգնում է երկիրը քարտելու, եկել են, չեն եկել, 18 տվականից քարտում են, ինչ խոսեմ Արարատ Միրզոյանի մասին, ասեմ սիրուն դղա է, բեխերը մորուքը լավն է, գնիկը սիրուն է, ինչ խոսեմ, ինքը գործակալ է, իր շեֆին հետ միասին, շեֆին օգնելով երկիրը քարտում են, Արարատ Միրզոյան ջհանդամը համրա, ջհանդամ թողեր դա, ով է որ նստեմ իրան ֆոկուսի տակ արդեմ ու իր մասին խոսեմ, գործակալ, երկիր քանդող, երկը one solution arm revolution cover the face and fuck the base, էսա, ով հասկացավ հասկացավ, վերջավորության մի խումբ պակալու իրանց երեսը ծածկելու է և զենքով խոսելու է, ես էլ եմ շնորհակալ, ոչինչ, ես այրականությունը,
Վերջ